Բարև ձեզ, իմ անունը Աշոտ է։ Միջև բում պրեզենտացիային անցնելու ուզում եմ շատ շնորհակալություն հայտնեմ կազմակերպիչներին։ Անկեղծ ասած, առաջի անգամ երբ որ Խաչատուրը զանգեց ու ասեց, որ սենց բան է պլանավորվում, մի փոքր թերահավատորեն վերաբերվեցի, հետո դա շատ կարճ իհարկե տևեց։ Շատ մեծ ոգևորությամբ եմ եկել ու շատ մեծ էներգետիկա եմ ստացել ստեղ։ Անկեղծ ասեմ, երեք հետ պատերազմյան շրջանում առաջի անգամ ինձ հպարտ եմ զգացել։ Հասկացա, որ փաստորեն հայը որպես իրան հպարտը զգա, պետք է գա Արցախ։ Կոչ եմ անում բոլորին գալ ստեղ, սա մեր հայրենիքն է, հպարտը զգալու միակ տարբերակը դա է։ Ծափարություններ բոլոր նրանց, ովքեր եկել են, հույս ունեմ, այս պրեզենտացիաները շատ ոգևորիչ կլինեն հենց արցախցիների համար, հենց Արցախում բնակվող մեր հայրենակիցների համար ու թույլ կտան, որ իրանք կատարեն մեկ քայլ առաջ ու ստեղծեն իրանց ստարտափերը։ Մեր հիմնական նպատակն է նա, որ ձեզ ոգևորենք մեր օրինակներով, ինչպես երեք պրեզենտացիաներից շատերի ժամանակ դուք տեսաք, դրա համար անհրաժեշտ չի ու այսօր էլ ես դա ցույց կտամ, ինչ որ մեծ բաներ, հա, դրա համար անհրաժեշտ է մի բան, որ դուք այդ քայլը կատարեք, վերցնեք այդ ռիսկը, պատասխանատվությունը ու ստեղծեք ձերը։ Փորձենք, որ խնդրեմ։ Ահա։ Այսօր ես մի քիչ էլ փորձել եմ ձեզ վախացնեմ, որ դուք հասկանաք, որ այնպես չի, որ այդ ճանապարհը դեպի հաջողություն, սենց իդեալական գծած ասֆալտապատ ճանապարհը դուք էլ սենց Mercedes-ով քշում եք այդ ճանապարհով, հա։ Ինքը քարքարոտ ճանապարհը, դուք էլ հիմնականում գնում եք ոտով, մեկ էլ էշով։ Բայց այդ ճանապարհը ամեն հաջորդ քայլը գնալուց ու հաջողությունը իմիջելուց վերջնանապատակ կետ չի, ինքը ճանապարհն է հենց, հա։ Ու դուք կզգաք, որ մեր հենց օրինակի վրա ինչ որ բաներ ես կփորձեմ ներկայացնեմ, բոլորի ճանապարհը չի, որ նույն ձև կանցնի, ես հույս ունեմ շատերինը շատ ավելի անկար ճանապարհներով կլինի, բայց այդ վախենալը կարևոր է սկզբում, որպեսզի հետո անակնկալների չգաք։ Այս շատ հայտնի նկար է, ով է տեսել այս նկարը։ Ահա։ Ինքը ինչի մասին է, ըստ էության ստեղ ցույց է տալիս հաջողության հասած մարդկանց եւ հանրությանը, ովքեր տեսնում են այդ հաջողությանը եւ այդ հաջողության հասած մարդկանց, հա, բայց իրականում ինքը ցույց է տալիս, թե իր ներքևը ինչքան բան կա։ Ես սրանցից մի քանիսն եմ ձեր համար նշել։ Ցավ, կորուստ, ջարդվածք, ձախողում, զոհաբերություն, մերժում, արյուն, քրտինք, արցունքներ, համբերություն, այդ ու մի շարք լիքը ուրիշ բաների միջով դուք պիտի անցնեք, որ արդյունքում գաք այդ հաջողությանը։ Ու դա է իրականում աշխարհի կամայական երկրում, կամայական բիզնեսի հաջողության ճանապարհը քայլերը։ Ու ամեն այդ ձևի պահին դուք պիտի հիշեք մի բանը, ամեն անհաջողության ժամանակ դուք պիտի հիշեք, որ ոչինչ, սովորում ենք, ամեն ինչ շատ լավ է։ Հիշեք այս տղային, հիշեք ձեզ, երբ որ դուք հեծանիվ էիք ուզում քշեիք, հա, ոնց էր, փորձում եք չէր ստացվում, փորձում եք չէր ստացվում, ամեն անգամ ընկնում էիք, չէ, հետո անում էիք ու վերջում ստացվում էր, ինչ մեծ էր բավականությունը։ Նայեք ձեր շուրջ փոքր բալիկների, ովքեր որ նոր ուզում են քայլել սովորեն։ Ինչ է, այդ երեխեքը իրանց պես կներեք արտահայտությանս վիզ դնող չկա։ Ամեն անգամ ընկնում են ցավում, լաց են լնում, նորից վեր են կենում, գնում են առաջ։ Այս բանը, որ մենք բոլորս իմացել ենք, ցավոք ժամանակի ընթացքում մեծանալու հետ մեկտեղ մոռանում ենք այդ ամեն ինչը։ Հիշեք այս բալիկին, հիշեք ձեզ փոքր տարիքում, ձեր շրջապատումն եք, դուք էլ այտենց պետք է անեք։ Մի երկու բառով ասեմ, մենք հիմի ուր ենք հասել, որ շատ այնպես դեպրեսիվ չլինի, էլի ձեր համար, որ սենց ամեն ինչ վատա չի, ամեն ինչ շատ լավ է։ Այս պայդրությամբ մենք վաճառում ենք մեր պրոդուկտները, որոնք նախագծում եւ արտադրում ենք Հայքում, ոնց որ երեք Խաչատուրը մեզ ճշտեց, Սինգապուրում, Վիետնամում, Ավստրալիայում, Հորդանանում, Սաուդյան Արաբիայում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Բահրեյն, Ռուսաստան, Հնդկաստան, Պակիստան, Հունգարիա, Չիլի եւ այլ պետություններում։ Մենք մրցում ենք առաջատար գերմանական, ֆրանսիական, անգլիական ընկերություններով ու ամենակարևորը հաղթում ենք իրենց։ Մեր բոլոր պատվիրատուները գիտեն, որ այն ամեն ինչ որ մենք անում ենք, նախագծված եւ արտադրվում է Հայաստանում։ Ոնց որ Խաչատուրը ճշտեց Հայքում։ Երկու համագործակցության օրինակ եմ ուզում ձեզ ասեմ, հա, այդ հաջողության ճանապարհին իրականում լիքը համագործակցություններ են լինելու, երկուսի մասին կնշեմ։
Մեկը Opal Arti կանադական ընկերությունն է, ինքը իրականում ամբողջ աշխարհով առաջատար ընկերություն է էներգետիկ համակարգերի վիրտուալ միջավայրերի համար։ Եթե Google-ով search անեք, ձեզ կբերի 4.640.000 հրապարակում։ Դրանց մեծ մասը գիտահետազոտողների արած գիտական աշխատանքներն են։ Հիմա այս ընկերությունը 2 տարի առաջ կապնվեց մեզ, ինքը կապնվեց մեզ եւ առաջարկեց, որ միասին ստեղծենք 4-րդ սերնդի գիտահետազոտական պլատֆորմներ, որոնք որ ունենան ինժեներական մաս, մեխանիկական մաս եւ իրաց ծրագրային սիմուլյացիոն մասը։ Երկրորդ հաջողության համագործակցության օրինակը Technology Integration ընկերությունն է, որը հորդանանյան ընկերություն է, 20 տարուց ավել այդ ընկերությունը աշխատում է եւ ստեղծում էջ գիտահետազոտական համակարգեր էներգետիկայի բնագավառում եւ իր հիմնական շուկան իր հայրենիքն էր, արաբական երկրները։ Անցյալ տարի այս ընկերությունը դիմեց մեզ, ասեց կլինի, որ մենք թարգենք, էլ ոչ արտադրենք, ոչ նախագծենք, ձեր պրոդուկտները վերցնենք, մեր մոտ ծախենք, որտեղ ձերը ավելի լավն է։ Այսպիսի օրինակներ եք դուք ստանալու։ Հիմա մի հատ էլ տեխնիկական բան ասեմ, այս պահին մենք ունենք սեփական 3500 քառակուսի մետր հողատարածք, 700 քառակուսի մետր գրասենյակային տարածք, 250 քառակուսի մետր արտադրական տարածք, հեսա կհասկանաք այս թվերը ինչի եմ ասում։ Մենք իրականում մեզ ընդունում են աշխարհում ներառյալ թագավորական ընտանիքի անդամներով, ներառյալ մարզպետներով, վարչապետերով, նախարարներով։ Այս մեր ամենավերջի պրոյեկտներից մեկն է, որ արել ենք University of Dubai-ում, իրանց էներգետիկայի ամբողջ ֆակուլտետը եւ գիտահետազոտական ճյուղը համալրված է մեր պրոդուկտներով։ Այս վիդեոն ուզում եմ ցույց տալ, որ մոտարապես պատկերացնեք ինչ է նշանակում մեր ընկերության գործունեությունը, ինչ է, վերջ այդ պրոդուկտ ասվածը ինչեր են, հա։ Ըստ էության հոսանքի հետ կապված, էներգետիկայի հետ կապված, վերականգնվող էներգետիկա, ենթակայանների մասին դուք լսած կլինեք, մեծ աշտարակները տեսած կլինեք, որ գծերով գնում է հոսանքը։ Արևային կայանների մասին կարող է լսած լինեք, հողմակայանների, հիդրոէլեկտրոկայանների մասին կարող է լսած լինեք։ Մեր ընկերությունը այդ ամեն ինչը ստեղծում է փոքր մասշտաբներով գիտահետազոտական աշխատանքների համար։ Մոտարապես այսպիսի կահավորանք է ստացվում։ Բայց կամայական ամենամեծ ընկերությունները ինչ որ բանից սկսել են, հա։ Այս նկարը ով է տեսել երբևիցե։ Ահա, շատ ավելի շատ մարդ։ Apple-ը, Google-ը, Amazon-ը, իրանք ինչից են սկսել։ Գարաժից։ Երեխեք ջան, ձեզ պետք է ընդամենը գարաժ։ Ուրիշ բան պետք չի։ Մեր ընկերությունը որ սկսեց, ես գարաժ չունեի։ Մեր տանն եմ սկսել։ 2009 թվականին մենք սկսել ենք մեր տանը ու այս էր վիճակը։ Հա, մի քանի նկար ցույց տամ, էսի իմիջիալից ոչ թե ցերեկն է, էսի գիշերը 3:40 է։ Պատկերացնում եք, այսինքն որ լսում եք, որ իրանք 24 ժամ իրանք, այն որ ստարտափ են անում դրանք, հա։ 24 ժամ են աշխատում բանման, էդի ճիշտ է։ Դուք էլ տես պետք է անեք, որովհետև այդ է հաջողության ճանապարհի գրավականը։ Մի քանի էլի լուսանկարներ եմ ուզում ցույց տամ, իմ ծնողները, իմ ընտանիքի անդամները, հարազատները, ընկերները, որոնց ես չէի ճանաչում, գալիս էին եւ գիշերները ինձ օգնում էին, որպեսզի մենք հասցնենք ժամանակին վերջացնենք պրոդուկտը, պատվերը կարողանանք հանձնենք։ Իրականում այս նկարը շատ եմ սիրում, ինքը ինչ է ցույց տալիս, երկու բան։ Մեկը ինչ աշճանի հոգնած ենք մենք, եւ երկրորդը ինչքան ուրախ ենք մենք։ Հա։ Այս կինը, որ հիմի տեսնում եք, իմ կինն է, այս ժամանակ նշանածս էր հələ, կինս չէր։ Այս հերթական մեկ այլ գիշերը ժամը 4:20, ինքը իր ծնողները, իր եղբայրը, իմ ծնողները, իմ բարեկամները, հա, գալիս էին միասին տես նստում ենք, սկսում ենք sense գործ անել։ Մի քիչ ավելի ուշ կասեմ, թե խեր բանը սրան հասել, իրականում էդի լավ չի, որ սրանը հասնում, էլի, բայց ոչինչ, sense դեպքեր են ելնում, դա պետք է հաշվի առնենք։ Հաջորդ տարի 2010-ին մենք արդեն sense ուժեղացել էինք, մենք այդ ժամանակ մտածում ենք, որ մենք արդեն ամեն ինչին հասել ենք։ Մենք ունենք մի հատ փուճուր գրասենյակ, դա պահեստային տարածք էր։ Մենք այդ տարածքը վարձակալում էինք։ Այն սկզբում հիշում եք, որ ասեցի, թե հիմի ինչեր ունենք, սեփական, հա։ Փուճուր մի հատ պահեստային տարածք էր, քանի որ այդ տարածքում շատ անհարմար էր նստելը, հիմնականում միջանցքում էինք նստում։ Արդյունքում այդ ժամանակ հավաքեցինք 10 ուսանողների, իրանց սկսեցինք սովորացնել, այդ սովորացնելը ո՞րն էր։ Նի то что գրասենյակային տարածք չունեին, գարաժ չունեինք, սկի համակարգիչ չունեինք։ 10 հոգուն 3 հատ համակարգիչ էր բաժին ընկել։ Այն մյուսները թուղթու գրիչի վրա էին անում։ Հերթով սպասում էին, որ մեկը համակարգիչի վրայից դուրս գա, ինքը գալիս սկսի ինքը այդ փորձարկումներն անել։ Բայց իրականում դա նույնպես խոչընդոտ չէր։ Եթե կա ցանկությունը, համակարգչի բացակայությունը նույնպես խոչընդոտ չի ժողովուրդ։ Այսինքն ոչ գարաժապետ, ոչ նույնիսկ համակարգիչ։ Ինչն էր պետք հիշում եք։
Այն մի հատ քայլը։ 10 թվականին առաջի անգամ այս նոր թիմով պատվեր ստացանք, շատ ուրախացել էինք։ 11 թվականից սկսած մեզ արդեն սկսեցին մեր պրոդուկտների հաջողությունների համար, ճիշտ ասած, այդ ժամանակ չգիտեին մենք հələ որտեղ ենք աշխատում։ Մեզ սկսեցին հրավիրել Հայաստան, Ռուսաստան, Գերմանիա, Լիբանան, ԱՄՆ, ամենատարբեր կոնֆերանսների, միջոցառումների, մրցանակաբաշխությունների ցույց ենք տալիս մեր ստենդերը, մրցանակներ ենք ստանում, շփվում ենք տարբեր մարդկանց հետ, հա։ Այս այդ ճանապարհն էր, որով մենք շարունակում ենք անցնել 2017-ին ոնց տեսնում եք էլի անքուն գիշերներից հետո, հա, նենց էլի լավ հոգնած ենք, որտեվ էդի միշտ անընդհատ աշխատանք, հա։ Մենք արդեն ունենք երկու հատ գրասենյակ, փոքրիկ, բայց արդեն պահես չէր, մեր տունը չէր, անկողն ու կողքը չէին գործանում, հա, հերթական հաջորդ քայլը։ Ունենք փոքր գարաժ վարձակալված, անմխիթար վիճակում էր այդ գարաժը, ու այնքան փոքր էր ճիշտ ասած, ստենդը որ սարքում ենք, անցնել ուտեղ չէր ելնում։ Բայց մենք շարունակում ենք այդ ամեն ինչը անել։ Հիմա 19 թվականից սկսած մենք ինչպես նշեցի ունենք մեր սեփական տարածքը, այնց այնքան մեծ է, որ ցես նայում ես այն կողմը չի երևում, էլի։ Արտադրական տարածքները, գրասենյակային տարածքները, այդտեղ մենք նախագծում ենք նոր պրոյեկտները, արտադրում ենք, տեստավորում ենք, ուղարկում ենք պատվիրատուներին, այդ ամեն ինչը նկարում ենք, որպեսզի այդ վիդեո մարքեթինգային նյութերն էլ ներկայացնենք ու ամբողջ աշխարհով ցույց տանք, թե ինչ հզոր ենք մենք Հայաստանում։ Հիմա երկու ձախողման պատմություն եմ ընտրել, որ ձեզ ներկայացնեմ։ Առաջինը այն հիշում եք, որ 2009 թվականի համար ասում եմ, այտենց ամբողջ ցեղով հավաքվել էին գիշերները գործ էին կանում, այդ ինչից էր։ Այս ուզում եմ այս օրինակները բերեմ, որովհետև ձեզ էլ կարող է պատահի, շատ լավ կլինի, որ չհանդիպեք, բայց կարող է հանդիպեք, հանգարց չվհատվեք այտենց բաներից։ Ուրեմն առաջի պրոյեկտը, ամենաառաջի պրոյեկտը, որ մենք ստացանք, ես անձամբ պետք է անեի դրա ծրագրավորման մասը, ու մի հատ թիմ կար, ինքը պետք է աներ դրա մեխանիկական մասը։ Ու այդ թիմի ղեկավարը առաջի անգամ որ հանդիպեցի, ասաց, ես ունեմ նժդեհյան մտածելակերպ, գաղափարախոսություն։ Օրոս, եթե մարդը նժդեհյան գաղափարախոսություն ունի, 100%-անոց էսի սկսես ալնելու։ Անցավ ժամանակ, մի ամիս, երկու ամիս, երեք ամիս, այս ընկերություն, այդ թիմը ամեն ինչը ֆեյլ արեց։ Ամեն ինչը, որոշ դեդլայնները, տեխնիկական իմաստով, ամեն ինչ ահավոր վատ էր։ Երբ որ հասկացանք, որ էլ բանից անցել է, հեսա մի երկու ամսից դելիվերին է, ու էլ չենք կարող ոչ մի բան անենք, լուրջ խոսեցի այդ մարդու հետ, ասի ախր դες չի նայ մարդ, խոսել ենք, պայմանավորվել ենք, գիտեք ինչ ասեց։ Ասեց ես ու իմ խոսքի գերին չեմ։ Ասի ոնց արա վառվում ենք, ասեց դե այ քեզի բան։ Ասի լավ, դե բնականաբար այս մարդու հետ էլ շարունակեցինք, ու այդ էր պատճառը, որ սաղ ցեղը եկել էր քշերը ժամը 2-ին, 3-ին, 4-ին ինձ օգնում էր, որ հասցնեինք։ Միանգամից հպարտությամբ կարամ ասեմ, որ հասցրեցինք, ճիշտ դելիվերի օրը ուղարկեցինք, հենց որ հասանք Ռուսաստան, այս Պերմ պետքա գնար։ Պատվիրատուն ինչ ասի, որ լավ լինի։ Ասում եմ արդեն վարդակները որ կան, դուրս չեն գալիս։ Ես ուրիշ տեսակի վարդակ եմ նախատեսել։ Այս ցախի վարդակները կային, ասում եմ աչինն եմ ուզում։ Այդ իրականում նշանակում որ այդ ամբողջ ստենդը պետք է քանդենք, ամբողջ ապամոնտաժենք, բոլոր այդ վարդակները հանենք, նոր ծակեր ծակենք, նոր մոնտաժ անենք ու այդ ամեն ինչը որտեղ Պերմում, որտեղ մեր հարազատները չկան։ Այն ամբողջ բանակը որ եկի օգնել էր, դրանք այդտեղ չեն։ Ինչևից է որոշեցինք, որ այդ մի քայլն է պետք է անենք։ Այսինքն այս մի պրոյեկտի վրա պատկերացնում եք քանի հատ անհաջողություն ենք ունեցել, էլի։ Ոնց որ մարդ քիչ էր մնում հուսահատվեր գնար, բայց դի մեր համար չի ու ձեր համար չի։ Էդի հայ մարդու համար չի հուսահատվելը։ Արդյունքում այդ ամենուր աշխատանքները արեցինք, հանձնեցինք ու ոնց որ ինձ չէր որ պատվիրատուն մի առանձնապես գոհ շնորհակալ էր։ Այդքանից հետո էլի, ասինք այ մարդ կյանք ես ինչ անարդար բան է, այսքան բան անենք ու դրանից ոսկի շնորհակալություն մի հատ չասեն։ Բայց իրականում կյանքը մեծ հաշվով շատ արդար է։ Եվ ընդամենը 2 տարի հետո այս ընկերությունը, այս նույն պատվիրատուն մեզ շատ ավելի մեծ համակարգ պատվիրեց։ Ակնհայտ է, չէ՞ որ եթե այն պահին իր կմահաճույքը չանեինք, էդի չէր ելնելու։ Ավելին ասեմ, այն Opel Artin իշում եք, որ ասում եք կանադական գիգանտ ընկերություն է։ Այդ ընկերությունը եկավ մեր հետ համագործակցելու այս պրոդուկտի շնորհիվ։ Այսինքն իրականում ձեր ամեն քայլափոխի կատարած որոշումը, ամեն քայլը, որ դուք անում եք, էդի որոշումա ձեր հետագա անելիքները, ձեր հետագա հզորությունը։ Ես իրականում ժամանակից դուրս եմ ընկնում։ Հիմի փորձեմ մի փոքր ավելի արագ, այս երկրորդ ֆեյլերները ստեյության, մեկ այլ տարի 2015-ին մեկ այլ գործընկերոջ հետ ժամանակին ամեն ինչ արեցին, բերեցին, տվեցին ու արկեցին պատվիրատուի, այս նույնպես սրա սարքային մասը մենք չէինք արել։ Պատվիրատուն հասավ, բացեց, տեսավ էսա մեջը։ Ժանգոտած մետաղ, օգտագործած նյութեր, անորակ կոմպոնենտներ, որոնք ջարդվել էին, եւ այլն, պատվիրատունից տեսավ, ասեց, ես չեք անում եմ արդ։ Գիշ չեք, ես էսի ոնց կընդունեմ։
Զանգեցի խոսեցի, նկարներ ուղարկեցին, ասի ես ձեր փոխարեն չեմ ընդունի դա։ Դուք այդ ապրանքը իմի տես թողեք, ես իմ հաշվին ապրանքը կվերցնեմ հետ, մենք նորից 0-ից այդ ամեն ինչը կսարքենք, ուղարկենք։ Մենակ եթե դժվար չի մի քանի ամիս ժամանակ տվեք, որ հասցնենք։ Արդյունքում նախագծվեց, արտադրվեց, ուղարկվեց պատվիրատուին, միջև այդ ամբողջ տեստարումները արվեց եւ դա էլ payback ունեցավ։ Դրանից եւս 3 տարի հետո աննախադեպ մեծ պրոյեկտ ստացանք այդ նույն պատվիրատուից։ Միշտ եղեք անկեղծ, արդար, ձեր պատվիրատուները ձեր ամենալավ ընկերներն են, երբեք մի փորձեք իրանց տենց վատ խոսքա գցել։ Մի քանի բան, էս են հիշում եք, որ բարեկամները նստած էս լարերը սենց ուղում էինք ու բան էինք անում, փորձում էինք ստանայինք։ Հաջորդ սերունդը, հաջորդ սերունդը, հաջորդ սերունդը, ել ավելի հաջորդ սերունդը եւ վերջնական սերունդը։ Դուք միշտ իմացեք, որ ձեր պրոդուկտները, որ դուք ստեղծելու եք, կապ չունի, դա կլինի սարք, ծրագիր, որևէ բան։ Ինքը անընդհատ էվոլյուցիա պետք է ապրի։ Դուք անընդհատ պետք է աշխատեք, որ իրան զարգացնեք։ Այս մյուս ստենդն որ տեսակ, հաջորդ սերունդը, հաջորդ սերունդը, հաջորդ սերունդը։ Էվոլյուցիան միշտ կա, դուք անընդհատ ամեն օր, ամեն ժամ պետք է աշխատեք։ Այնպես չի, որ դուք մի կետին եկաք հասակ, դա արդեն հաջողություն է։ Ոնց ասում էի, հաջողությունը դա ճանապարհն է։ Հիմնական բանը, որ կուզեմ դուք այս պրեզենտացիայից վերցնեք, այդ էսա։ Որպեսզի հասնեք հաջողության, դուք պետք է անցնեք ցավի, կորուստների ու այս ամեն ինչի միջով։ Բայց դա արժի։ Ու ամեն անգամ, որ ձեզ կթվա, որ խնդիրներ ունեք շատ մեծ, աշխարհի ամենամեծ խնդիրը ձեզ է բաժին ընկել, հիշեք այս երեխուն։ Հիշեք, որ սա ընդամենը սովորում ենք։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր, շատ մոտիվացնող ելույթ էր եւ մեկ հարց կարող եք ուղղել Աշոտին։ Այո, խոսափող հիմա կմոտեցնենք։ Այս շարքա պետք մոտեցնել։ Ես պիտի նախ ներողություն խնդրեմ, որտեվ խաբեցի, որ հարց եմ տալու, ուղղակի ուզում էի ասեի շնորհակալություն, իրականում փառահեղ ելույթ էր ու շատ ոգևորիչ։ Ես դժվար էի պատկերացնում, որ այս քանի օրերին կլսեմ տենց իրոք ոգևորիչ բան, որ ինձ վրա էլ տենց լավ ազդեցություն։ Եկեք կրկին ծափահարենք Աշոտին։ Շնորհակալություն։ Բոլորի շատ շնորհակալություն, մեծամեծ հաջողություններ։ Միշտ իմացեք, ձեր շրջապատում կան ընկերներ, որոնք որ այդ դժվար ճանապարհի մի մասը արդեն անցել են, միշտ իմացեք, որ կարանք իրանց խորհրդի հարցով դիմեք։ Շատ շնորհակալություն։